Rafi Հովանեսյանի հանրահավաքները հանրապետական падգամավոր Հովանես Սահակյանը գնահատում է երկու բառով անգործության արդյունք։ Ես կարծում եմ, որ պարապ է մնացել դրա համար է միտինգ անում, որովհետև քաղաքական այլ զբաղմունք ինքը չի ունենա։ Միտինգ է անում, որպեսզի քաղաքական իր դրսևորումները ինչ որ միտեղ ռեալիզացնի։ Պարոն Սահակյանն անիմաստ է համարում 4-5000 հոգով հրապարակ դուրս գալն ու բղավելը, թե ընտրությունները կեղծված են։ 5000 հոգու կարծիքն է եղած։ Իրավապաշտպան Վարդան Հարությունյանը հանրապետական падգամավորի տրամաբանությունը չի ընդունում։ Եթե Երևանի չափ փոքր քաղաքում 4-5000 մարդ դուրս է գալիս փողոց իր քվեն պաշտպանելու, ըստ իրավապաշտպանի սա արդեն խոսում է լուրջ խնդրի մասին։ 4-5000-ը Մոսկվայի համար թիվ չի, կամ Մադրիդի համար։ Երևանի համար դա հսկայական թիվ է։ Այսինքն այդքան մարդ, եթե դուրս է եկել, պատկերացրեք ամեն մեկի հետևից 3-4 հոգի իր ընտանիքում կան, նրանք դուրս են գալիս իրենց քվեի համար։ Այսօրվա բանավեճից հետո էլ Հովանես Սահակյանը մնաց անդրդվելի։ Նա, ինչպես մյուս հանրապետականները, սպասում է, որ Ռաֆի Հովանեսյանն արժանապատվորեն կսեղմի փետրվարի 18-ին հաղթողի Սերժ Սարգսյանի ձեռքը։ Նայնե Սարգսյան, Արթուր Ղահրամանյան, IP.